Ողջույն, ԱՖԵԼ Տոտո Գեյմինգի 7-րդ տուրն արդեն կայացավ այս շաբաթ և այսօր ժամանակը ձեզ հետ միասին քննարկելու ցեխմբի կարևոր հանդիպումները 7-րդ տուրից հետո։ Այս շաբաթ ցեխմբում տեղի ունեցան 4 հանդիպումներ։ Առաջին հանդիպումը Այնտրախտ Արսենալն էր։ Երկու թիմերի մոտ էլ այս անգամ չստացվեց գեղեցիկ խաղ ցուցադրել։ Երկուսն էլ ունեցան չափազանց սխալներ, կարճ փոխանցումներ, որոնք այդպես էլ իրենց հասցեատիրոջը չէին հասնում։ Եվ չնայած ցուցադրած խաղին Արսենալին հաջողվեց 4 գնդակ ուղարկել և հաղթանակ տոնել, վաստակելով 3 միավոր։ Սակայն կարծում եմ, որ երկու թիմերն էլ անպայման պետք է աշխատեն իրենց խաղային ճիշտ մարտավարության վրա։ Խաղն ավարտվեց 1-4 հաշվով։ Վերդեր Երևան Նյուքասլն էլ գոլ առած ստացվեց։ Խաղի ընթացքում իշխում են Նյուքասլի ֆուտբոլիստները, որոնք անընդհատ հարձակումներ են կազմակերպում և հիմնականում հեռահար հարվածներ անում։ Սակայն Վերդեր Երևանը ևս պասիվ չէր և արագ գրողներ էր կազմակերպում։ Առաջին խաղակեսի ընթացքում հաշիվն արդեն 2-3 էր և Նյուքասլը ուներ առավելություն։ Երկրորդ խաղակեսում չնայած Նյուքասլին լավ ցուցադրած խաղին, բայց հաշիվը կարողացան հավասարեցնել Վերդեր Երևանի ֆուտբոլիստները և խաղն ավարտվեց 5-5 հաշվով։ Նախատեսված Ռեն Մանչեստեր Յունայթեդ հանդիպումը չկայացավ, քանի որ Ռենը հայտարարել էր, որ դուրս է գալիս առաջնությունից։ Հետևաբար գրանցվեց տեխնիկական պարտություն Ռենի հաշվին և Մանչեստեր Յունայթեդը վաստակեց 3 միավոր։ Տեղի ունեցած Red Bull Leipzig Torino խաղի ընթացքում էլ առաջին խաղակեսում տեղի ունեցավ խնդրահարույց իրավիճակ։ Եվ վերջին հանդիպումը Ատալանտա Բայերն Մալացիան էր։ Մալացիայի ֆուտբոլիստները սկզբում հարձակումներ են կազմակերպում և չնայած ցուցադրած ջանքերին մեկը մյուսի ետևից կորցնում են գոլային պահերը։ Ատալանտան էլ կարողանում էր գրագետ պաշտպանվել, սակայն այդ ամենը երկար չտևեց։ Խաղի 21-րդ րոպեին Ատալանտայի ֆուտբոլիստը կարողացավ բացել խաղի հաշիվը։ Եվ մի քանի րոպե անց Բայերն Մալացիայի ֆուտբոլիստները ուշքի գալով կարողացան վերսկսել հարձակումները և 2 գնդակ առաջին և 2 գնդակ երկրորդ խաղակեսում իրացնելով ընդհանուր 1-4 հաշվով կարողացան առաջ անցնել մրցակցից և վաստակել 3 միավոր։ Իսկ այժմ ծանոթանանք 7-րդ տուրից հետո ցեխմբի մրցակցային աղյուսակին, առաջին հորիզոնականում 21 միավորով Բայերն Մալացիան։ Երկրորդ հորիզոնականում Վերդերն է 17 միավորով, երրորդ հորիզոնականում Արսենալը 16 միավորով, չորրորդ հորիզոնականում Նյուքասլն է, իսկ 5-րդ հորիզոնականում Red Bull-ն է 12 միավորով։ Այսպիսով այս 5 թիմերը կարող են պայքարել դեռևս իրենց տեղը պլեյոֆում գտնելու համար։ Իսկ դուք հետևեք AFL Toto Gaming-ին հետագա արդյունքները իմանալու համար, իսկ մենք կհանդիպենք արդեն մեկ շաբաթից։